Բարելեկո, դուք դիտում եք Հորիզոնի հիմնական թողարկումը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը վաղը Բրյուսելում Երակոմ հանդիպում կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներ Նիկոլ Փաշնյանը Ֆիլհամ Ալիևի հետ։ Այդ մասին այսօր Բրյուսելում լրագրողներին ասել է Եվրամիության բարձրաստիճան ներկայացուցիչը։ Եվրախորհրդի նախագահը վաղը նախ երկկողմ հանդիպումներ կունենա Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ, իսկ երեկոյան Երակոմ հանդիպում կանցկացնի նրանց հետ, ասել է բարձրաստիճան Պաշտոնյան։ Սեպտեմբերի 16-ին Հայաստանը դիմել էր հարթարադատության միջազգային դատարան, ներկայացնելով Ադրբեջանի դեմ իրավական ընդհացակարգ սկսելու հայց, հիմք ընդունելով ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի դրույթները։ Զուգահեռ ներկայացվել էր նաև պահանջ Հայաստանի կողմից Ադրբեջանի նկատմամբ կիրառել ժամանակավոր հրատապ միջոցներ, մինչև գործի ըստ էության քննությունը։ Դեկտեմբերի 7-ին արդարադատության միջազգային դատարանը հրապարակել է Հայաստանի կողմից ներկայացված հայցադիմումների վերաբերյալ որոշումները, որոնց այսօր հանրադարձել է Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Արդարադատության միջազգային դատարանը լսումներ կազմակերպեց 4 օր՝ հոկտեմբերի 14-ին և 15-ին, հետո 18-ին և 19-ին։ Նախ Հայաստանի ներկայացրած պահանջները քննվեցին, ապա Ադրբեջանի։ Հիշենք, որ համարյա նույնատիպ կամ հայելային հայցապահանջեր ներկայացրել նաև Ադրբեջանը, անմիջապես Հայաստանից հետո։ Ինչ էր պահանջում Հայաստանը։ Նախ երկու պահանջ միայն ռազմագերիներին էր վերաբերում։ Ինչ առաջինը վերաբերում էր ետ վերադարձի ապահովմանը կամ հայրենադարձման ապահովմանը, երկրորդ պահանջը վերաբերում էր մինչև հայրենադարձում ապահովելը անձանց նկատմամբ ռասայական խտրականության կոմիտեի դրույթների խստիվ պահպանման վերաբերմունքը։ Մյուսը մշակութային արժեքների պահպանման և դրանց ոչնչացումը կանխարգելելու պահանջի և էթնիկ հայերի մուտքը դեպի այդ վայրեր չխոչընդոտելու մասին էր։ Եվ ունենք նաև ընդհացակարգային մի քանի պահանջ, որը վերաբերում էր առաջին, որ դատանը պարտավորեցնի Ադրբեջանին չսրել կամ չձեռնարկել քայլեր, որոնք կսրեն վեճը ավելի քան կա, եւ ընդհանրակարգային մյուս պահանջ վերաբերում է զեկուցմանը, այսինքն որ Ադրբեջանը պարտավորվի դատանի ներկայացնել պարբերական զեկույց եւ տեղեկատվություն իր ձեռնարկած միջոցների մասին։ Իրավական ձևակերպումները, հատկապես երբ խոսքը արդարադատության միջազգային դատարանի 15 անդամների ձևակերպումների մասին է, համաձայնենք, որ իրավական գիտելիքներով չզինված ընթերցողի համար այնքան էլ ընկալելի չեն։ Հաղթանակ են այդ որոշումները Հայաստանի համար, թե ոչ։ Նախ դատարանն արձանագրել է, որ Ադրբեջանի կողմից գերեվարված անձանց նկատմամբ վերաբերմունքը պայմանավորված է նրանց էթնիկ հայ լինելու փաստով։ Դատանը հստակ պարտավորեցրեց, որ Ադրբեջանի պաշտոնատար անձին կամ պաշտոնատար անձանց կամ պետական ինստիտուտների կողմից չձեռնարկվի կամ չիրականացվի որևէ ատելության քարոզ կամ խոսք եւ կանխվի այդ բոլոր միջոցառում, այսինքն Ադրբեջանը պարտավոր է ձեռնարկել անհրաժեշտ բոլոր միջոցները կանխելու համար այս ամենը։ Այդուհանդերձ պահվող անձանց վերադարձնելու պահանջ կամ պարտավորություն միջազգային դատարանը Ադրբեջանին չի ներկայացնում։ Նմանատիպ իրավունք, վերադարձի ապահովման իրավունք ռասայական խտրականության վերաբերյալ կոնվենցիայով վերաշխավորված չէ, հնարավորություն այդ նման մեխանիզմ գոյություն չունի, և դատարանն ընդգծում արեց, որ նման մեխանիզմ առկա է մարդասիրական իրավունքի կոնվենցիաները, որոնք ցավոք սրտի չունեն մարկի արդարադատության միջազգային դատան ներկայացնելու իրավազորության հիմքը օրնակող դրույթներ։ Մշակութային արժեքների պահպանման և վանդալիզմից ու կեղծիքից պաշտպանելու Հայաստանի պահանջի մասին դատարանը որոշում է։ Այս ուղղությամբ ձեռնարկել համապատասխան միջոցները ապահովելու համար ռասայական խտրականության կոնվենցիայից բխող իր պարտավորությունների պատշաճ կատարումը։ Ինչ իրավական հետևանքներ կունենան այս որոշումները, Եղիշե Կիրակոսյանն ասում է։ Միջազգային հարթակներում աշխատանքը երկարատև ու բարդ process է։ Արդյունքները գրանցվում են ոչ միանգամից։ Սա, ինչպես ասում են, փոքր քայլերի արվեստ է։ Այդուհանդերձ ակնհայտ արդյունք գրանցվեց դեռ միջազգային դատարանի լսումների ժամանակ, սեպտեմբերին։ Նույն ռազմավարի պուրակի հետ կապված հատվածը, ռազմավարի պուրակից մանիկենները և սաղավարտները հանելու քայլը ակնհայտ դատանի պրոցեսի պատասխանն էր, շատ ակնհայտ։ Մանեկեններն ու սաղավարտները այդ պուրակից հեռացվել են մշտապես, սա ևս տեղի է ունեցել մինչ դատարանի որոշումը կհրապարակվեր։ Ընդհանրապես միջազգային դատարանի որոշումների նկատմամբ հասարակության մաքսիմալիստական ակնկալիքները Եղիշե Կիրակոսյանի կարծիքով թերահավատություն են ձևավորում և կարող են խանգարել գործին։ Պետք է հասկանալ, որ մենք գործ ունենք արդարադատության միջազգային դատանի հետ, և այն արդյունք, որ մենք ստացել ենք արդարադատության միջազգային դատանից այդ որոշումների տեսքով, կարծում եմ, հաղթանակ է, ու հաջողությունը Հայաստանի համար միանշանակ։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։
Այժմ հորվա մյուս թեմաներին մասին նախ համառոտ։ Որպես պատերազմում անվերադարձ կորսված գույք դուրս են գրել 6 վերաններ եւ դրանք փորձել են վաճառել պաշտպանության նախարարությանը։ Կալանավորվել են զորամասերից մեկի թիկունքի պետը, զինված ուժերի գլխավոր շտաբի թիկունքի վարչության իրային ծառայության պետը։ 5 տարի դադարից հետո կրկին Երուսաղեմ վարչապետ Նիկոլ Փաշինյան մասնակցել է վաղարշապատի թիվին հավաք դպրոցի վերաբացման հարարողությանը։ Աննախադեպ նախաձեռնություն Հայաստանում աշխարհահռչակ Hard Rock-ը հայտարարում է ընկերության հայաստանյան առաջին մասնաճյուղի բացման մասին։ Մենք որքան հնարավոր է ուզում ենք տեղայնացնել ամեն ինչ, չենք ուզում ամեն ինչ ներմուծել։ Իհարկե Հայաստանին յուրահատուկ նորություններ են սպասվում։ Hard Rock Cafe Երևանը կբացվի մայրաքաղաքի սրտում։ Այս ծրագիրը իր հետ բերելու է մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտ մեր տնտեսության համար։ Ազգային արժույթի անկում ինֆլյացիա, կենսապայմանների կտրուկ վատթարացում, բողոքի մեծ ալիք Թուրքիայում։ Արևմուտքը քաշում է չարաճի երեխայի պես իրեն պահող Էրդողանի ականջներից, Թուրքիայի տնտեսությունում տիրող իրավիճակի մասին Սաքարյանի զրույցը թուրքագետ Տիրան Լոկմագյուզյանի հետ։ Մեծ Բրիտանիայում արձանագրվել է կորոնավիրուսի օմիկրոն շտամից մահվան առաջին դեպք, օմիկրոնով վարակված 10 բրիտանացի հոսպիտալացվել է։ Կորոնավիրուսային հիվանդության 66 նոր դեպք 18 մահ, որից մեկ այլ հիվանդության պատճառով համաչարակային իրավիճակը Հայաստանում։ Հանքարդյունահանման ապօրինի դեպք պետական եկամուտների կոմիտեի նոր բացահայտումը։ Այս ամենի մասին այժմ ավելի մանրամասն։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասերից մեկի թիկունքի պետ է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի թիկունքի վարչության իրային ծառայության պետը կալանավորվել են պաշտոնական դիրքի չարաշահման փանցավոր արարք ներկատարելու մեղադրանքով։ Նախաքնությամբ պարզվել է, որ զորամասի թիկունքի պետը նույն զորամասի իրային ծառայության պետի հետ միասին 6 վերաններ հաշվարել են որպես 44-օրյա պատերազմի արդյունքում անվերադարձ կորսված գույք, այնուհետև վերոնշյալ վերանները երկու այլ անձանց միջոցով փորձել են վաճառել պաշտպանության նախարարությանը։ Հարտակին գործերի նախարար Միրզոյան այսօր ընդունել է Պաղեստինի եկեղեցիների հարցով բարձրագույն նախագահական կոմիտեի ղեկավարին, հանրադարձ է եղել հայ-արաբական դարերի պատմություն ունեցող եւ տարբեր ոլորտներում արդյունավետ համագործակցության վրա հիմնված հարաբերություններին եւ դրան զարգացման հեռանկարներին։ Կարևորվել է հայ համայնքի դերը Պաղեստինի ասարակական կյանքի տարբեր ոլորտներում։ Վարչապետ Փաշինյանը մասնակցել է այսօր վաղարշապատի թիվին հավաք դպրոցի վերաբացման հարարողությանը։ Դպրոցի հիմնանորոգումը իրականացվել է համաշխարհային բանկի համաֆինանսավորմամբ կրթության բարելավում վարկային ծրագրի շրջանակներում։ Վաղարշապատի համար 5 հավաք դպրոցում ուղիղ 2 տարի դադարից հետո կրկին Երուսաղեմ։ Դպրոցի սեսմակայուն հիմնանորոգումից հետո կարմիր ժապավ են իրենք աշակերտներն են կտրում։ Նորանորոգ կրթօջախի լուսավոր ու հարմարավետ պայմաններին է ծանոթանում վարչապետ Փաշինյանը։ Աչքի են զառնում հատկապես կրթության բարելավում ծրագրի շրջանակներում ստեղծված ժամանակակից ռեսուրսներով կահավորված բնագիտական առարկաների գծով լաբորատորիաները։ Տեսական գիտելիքը թերի է առանց պրակտիկայի, համոզված է կենսաբանության ուսուցչուհին։ Փորձանոթներով ու անհրաժեշտ այլ պարագաներով զինված լաբորատորիաներում դասերն այսուհետ կանցկացվեն առավել հետաքրքիր ու բովանդակալից։ Վստահ եմ, որ այս ֆոնի վրա, արդեն այս հիմքերով մենք կկարողանանք իրականացնել այն ծրագրի պահանջները, որ մեր առաջ դրված են առաջիկայում։ Կարևոր է կիրառական նշանակություն, որ մենք կկարողանանք ապահովել։ Համակարգիչներով եւ նորագույն տեխնոլոգիաներով հագեցած այս դասասենյակում էլ աշակերտները կփորձարկեն անգամ իրենց ստեղծած նորարարական ծրագրերը։ Օրինակ կարող են դիտարկողի սրտի նկարելու կենսաբանության դասի վրա ու ավելի վիզուալ տեսնելու համար այն դառնում է 3D պատկեր։ Կրթօջախը հիմնադրվել է 1939 թվականին, տարիներ հետո ավելացվել են նոր մասնաշենքեր։ Երբեմն իրականացվել են կոսմետիկ վերանորոգումներ, սակայն մինչ այս հիմնանորոգման ու ամրացման աշխատանքներ դպրոցում երբևէ չեն արվել։ Հավատացեք, երբ մենակ էի լինում, օրվա ավարտին դպրոցը դատարկ էր լինում, խուլ մետաղական ճռինչի ձայներ էի լսում։ Շինարարները ուղակի զարմացած էին, ասում էին, Աստված որքան է սիրել ձեզ, որ շենքը չի փլուզվել ձեզ վրա, որտեղ ալյուրի պես փոշի էր թափվում։
Վթարային դպրոցում, սակայն, ուսման որակը միշտ բարձր են պահել, վստահեցնում է տնորենը։ Հիմա էլ ունեն մեդալակիր ու տարբեր մրցույթներում հաղթած սաներ։ Հույսը, որ մի օր էլ կունենային այս օրինակ հիմնանորոգ դպրոց, երբևէ չեն կորցրել։ Այսօր դպրոցի պատկերը փոխվել է 180 աստիճանով։ Երեք մասնաշենքերում ամեն ինչ նոր է եւ արդիական։ Մեծ, լուսավոր ու հարմարավետ են դասարաններն ու միջանցքները, լաբորատորիաներն ու հանդիսությունների սրահը, մարզադահլիճն ու բակի ընդարձակ խաղարապարակը։ Դպրոցում կա լոկալ ջեռուցում, օդափոխման համակարգ, ամբողջությամբ փոխվել են դռներն ու պատուհանները, վերանորոգվել են սանանգույցները, կատարվել են դպրոցի հարակից տարածքների բարեկարգման աշխատանքներ։ Ամեն ինչը կա, շատ հիանալի պայմաններ ունենք արդեն։ Վաղվանից կգանք ու կծանոթանանք ավելի մանրամասն։ Հիմնանորոգման նախագծերը մշակելիս կրթական ծրագրերի կենտրոն Ցիգի կողմից պահպանվել են ներառական կրթության կազմակերպման բոլոր պահանջները, այսինքն վերակառուցված դպրոցի շենքն ունի հարմարեցված միջավայր։ Կրթօջախում էլ սովորում են 430 աշակերտներ։ Տիգրան Ովակյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոն։ Աննախադեպ նախաձեռնություն Հայաստանում Hard Rock-ը հայտարարում են Կերության Հայաստանյան առաջին մասնաճյուղի բացման մասին։ Hard Rock Cafe Երևանը կբացվի 2022 թվականին։ Այս նախաձեռնության մասին են այսօր մամուլի ասուլիսում խոսել հեղինակները։ Այսպիսի խելահեղ ժամանցի ու բարձրաճաշակ միջավայրի մասնակիցը նաև դուք կարող եք լինել արդեն հաջորդ տարի, արդեն Հայաստանում։ Հայաստանից դուրս գտնվելիս ու այսպիսի վայրեր այցելելիս վստահաբար մեկ անգամ չէ, որ ասել եք, Երանի, Երևանում էլ այսպիսի ժամանցի վայրեր ունենայինք։ Եվ թերևս այն դեպքն ու նախաձեռնությունն է, որի պարագայում աննախադեպ բառը ամենևին էլ չափազանցություն չէ. Աշխարհահռչակ Hard Rock-ը գալիս է Երևան։ 50 տարվա պատմություն ունեցող Hard Rock-ը պարզապես սրճարան չէ, մշակութային յուրօրինակ մի վայր է կենթանի երաժշտությամբ, թանգարանով ու աշխարհահռչակ ռոք շոփով, որտեղ ռոքասերները կարող են գտնել ռոքին առնչվող ամեն ինչ՝ հուշանվերներ, գլխարկներ, աքսեսուարներ եւ այսպես շարունակ։ Աշխարհի ավելի քան 68 երկրում ներկայացված Hard Rock-ին է պատկանում աշխարհի ամենամեծ եւ արժեքավոր երաժշտական հուշանվերների հավաքածուն, որն ընդգրկում է ավելի քան 86,000 ցուցանմուշ, որոնք ցուցադրված են ցանցի մասնաճյուղերում։ Մեկ կարևոր ցուցանիշ եւս 2021 թվականին Hard Rock-ը հեղինակավոր Forbes-ի կողմից արժանացել է լավագույն գործատու կոչմանը։ Մի խոսքով, նվեր ռոքասերներին եւ ոչ միայն։ Իսկ ինչու նախապատվությունը հենց Hard Rock-ին տրվեց, պարզաբանում է Food Republic ընկերության հիմնադիրը։ Hard Rock International ընկերության հետ համագործակցությունը հնարավոր է դարձել հենց այս ընկերության եւ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի համատեղ ջանքերով։ Այստեղ կոնցեպցիան իր մեջ ներառում է ոչ միայն սննդի, այսպես ծառայությունների մատուցումը, այլ բավականին հետաքրքիր, չգիտեմ, երաշտական, հա, այսպես կոմպոնենտ կա, որը շատ հաջող համադրվում է սննդի ծառայությունների մատուցման հետ, ինչպես նաև ռիթեյլ, այդ մանրածախ կոմպոնենտ կա, որտեղ վաճառվում են, հա, հագուստներ, տարբեր տիպի այսպես ապրանքներ, որոնք բրենդավորված են Hard Rock Cafe-ի կողմից։ Ու շուտով մենք շուկայում կունենանք այսպես Hard Rock Cafe-ի Երևան, հա, այսպես հագուստներ, տարբեր առարկաներ, որոնք անուղղակիորեն կսկսեն Հայաստանը գովազդել, հա, Հայաստանից դուրս, ու ինչու՞ չէ նաև դրանով ներգրավել բազմաթիվ այսպես տուրիստներ, հա, հդեպի Հայաստան։ Hard Rock International ընկերության ֆրանչայզինգ գործառնությունների փոխնախագահ Անիբալ Ֆերնանդեսը եւս կարևորում է ընկերության մուտքը հայաստանյան շուկա։ Խոստանում է, ինչպես ամբողջ աշխարհում, Երևանյան Hard Rock-ն էլ յուրահատուկ է լինելու։ Hard Rock սրճարանի համար Երևանում մենք գտանք ֆանտաստիկ վայր եւ այս շուկայում մեծ-մեծ հաջողություններ ենք ակնկալում։ Սովորաբար սրճարանի գլխավոր բացումից առաջ մենք թեթև բացում ենք անում։ Սպասում ենք, որ արվեստասերները կգան, աստղեր կգան, տարբեր ժանրերի երաժշտություն է լինելու, Ազնավուրից մինչև ջեյզեյ։ Մենք ունենք կենթանի երաժշտություն ծառայություն, մենք ընտրելու ենք հատուկ վայր, որտեղ տարբեր հայտիներ կթողնեն իրենց անձնական հուշանվերները, գիթառներ, երգերի բառեր, որոնք կարող են ցուցադրվել Հայաստանում։ Մենք որքան հնարավոր է ուզում ենք տեղայնացնել ամեն ինչ, չենք ուզում ամեն ինչ ներմուծել։ Իհարկե Հայաստանին յուրահատուկ նորություններ են սպասվում։ Նախաձեռնողների գնահատմամբ այս հեռանկարային բիզնես նախագիծը հերթական, արդյունավետ եւ խոստումնալից ներդրումային օրինակն է լինելու։ Այս համագործակցության արդյունքում Հայաստանի տնտեսության մեջ ներդրվելու է 2 միլիոն դոլար։ Մենք մեծ վստահություն ունենք, որ Hard Rock-ը համալրելու է հաջող նախագծերի ցանկը։ Այս ծրագիրը իր հետ բերելու է մեծ մուլտիպլիկատիվ էֆեկտ մեր տնտեսության համար, Հայաստան այցելող զբոսաշրջիկների, ինչպես նաև աշխարհահռչակ բրենդի Հայաստան մուտք գործելով։
Վանախոսներն ասուլիսում ուշադրությունը նաև սրճարանի տեղի ու շինության վրա հրավիրեցին։ Յուրահատուկ հարդ ռոքը Երևանում կգործի յուրահատուկ ճարտարապետական ոճ ու պատմություն ունեցող շենքում։ Շենքի ընտրությունը կապված է նպատակի հետ, որովհետև բավականին խիստ պահանջներ կան, կան երաշտության, որակի, ձայնամեկուսացման, այս բոլոր հարցերի հետ։ Շենքը այս դեպքում իդեալական, այսպես համապատասխանում էր այդ բոլոր պահանջներին, որովհետև ինչպես նշեցիմ, գործընկերը 3-4 այց միջև այդ կատարվել էր ուսումնասիրելու տարբեր շենքային պայմաններ։ Ու այս դեպքում, այսպես ամեն ինչ շատ լավ համընկել է։ Երևանի սրտից հանրապետության հրապարակից մի քանի քայլ այն կողմ շինարարական Երուսեղը, հենց այստեղ Պուշկին 3 օտարակ 1 հասցեում է մեկտեղվելու ժամանակակիցն ու համաշխարհայինը։ Սա է լինելու աշխարհահռչակ Hard Rock սրճարանի Երևանյան հասցեն։ Վայրն ամենևին պատահական չեն տրված, այստեղ է գործել նորանկախ Հայաստանի առաջին ռոք ակումբը։ 1000 քառակուսի մետր այս տարածքում սրճարանը կարող է միաժամանակ ընդունել 290 հյուրի, իսկ բրգաձև տանիքով ու ժամանակակից ինտերիերով շինություն անգամ դրսից կգրավի։ Երկհարկանի սրճարանն ունենալու է փակ և բացօթյա սրահներ։ Առաջին հարկում գտնվող փակ սրահում տեղացի հյուրերը և Երևանի այցելուները կարող են իրենց երեկոն անցկացնել՝ վայելելով կենթանի կատարմամբ որակյալ համերգներ։ Սրճարանի բացօթյա սրահը լինելու է Hard Rock Cafe Երևանի երկրորդ հարկում։ Այստեղ է գործելու երաժշտական հուշանվերների ցուցադրությունը։ Տարբեր ժամանակների աշխարհահռչակ ռոք արտիստների և խմբերի նվիրաբերած կամ նրանցից գնված այդ իրերի ցուցադրությունները վաղուց դարձել են Hard Rock սրճարանների հիմնական այցեքարտը։ Սա դեռ ամենը չէ։ Hard Rock Cafe Երևանի հյուրերին սպասվելու է նաև համերի իսկական հրավառություն։ Այնպես որ մի քանի ամիս էլ և Հայաստանը, ինչպես առաջատարտ տասնյակ երկրներ, ունենա իր Hard Rock-ը ևս։ Վահագն Հակոբյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանն ընդունել է Hard Rock Cafe International-ի ֆրանչայզի գործառնությունները և զարգացման գծով փոխնախագահ Անիբալ Ֆերնանդեսին։ Հանդիպման մասնակցել է նաև Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի տնօրեն Դավիթ Փափազյանը։ Փոխվարչապետը ողջունել է հյուրին հանրաճանաչ բրենդի Հայաստան մուտք գործելու նոր բիզնես նախաձեռնության կապակցությամբ, նշելը, որ Հայաստանի կառավարությունը բիզնեսի կողքին է և պատրաստ է հնարավորինս աջակցել նոր նախաձեռնություններին, որոնք ոչ միայն տնտեսական նշանակություն կունենան, այլև կնպաստեն գործարար կապերի ընդլայնմանը և նոր ներդրումներին։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Հարայիկ Հարությունյանը հանդիպել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոյի հետ։ Զրուցակիցները քննարկել են հայ-ֆրանսիական բարեկամական հարաբերությունները օրակարգի մի շարք հարցեր, ընդգծել փոխգործակցությունը զարգացնելու և ընդլայնելու հանրահեշտությունը տարբեր ոլորտներում։ Այլ թեմաներից խոսենք դադարից հետո։ Թուրքիայում բողոքի մեծ ալիք է հասունանում, պատճառ ազգային արժույթի անկման ֆոնին տեղի ունեցող ինֆլյացիան և կենսապայմանների կտրուկ վատ տարածումը։ Ստամբուլում արդեն հազարավոր մարդիկ ցույց են դուրս եկել։ Ստամբուլում Թուրքիայի արմիությունների կազմակերպած բողոքի ակցիային է մասնակցել 5000-ից ավելի մարդ։ Ցուցարարները բողոքել են հիպերինֆլյացիայի և թուրքական լիրայի անկման դեմ։ Ակցիայի մասնակիցների գլխավոր պահանջը եղել է նվազագույն աշխատավարձի բարձրացումը։ Այս տարվա սկզբից թուրքական լիրան դոլարի նկատմամբ նվազել է 43%-ով։ Նոյեմբերին հրապարակված պաշտոնական տվյալների համաձայն Թուրքիայում ինֆլյացիան գերազանցել է 21%-ը։ Ընդդիմությունը, սակայն, վստահ է, որ այս թվերը նվազեցված են և իրականությանը չեն համապատասխանում։ Ստամբուլի քաղաքային վարչության տվյալների համաձայն քաղաքում մեկ տարվա ընթացքում կյանքը թանկացել է 50%-ով։ Ամենամեծ թանկացումը գրանցել է արևածաղկի ձեթը, որի գինն ավելացել է 138%-ով։ Սոցիալական ցանցերում օրերս տեսանյութեր են տարածվել, որտեղ երևում են հացի հերթերն Անկարայում և Ստամբուլում։ Մարդիկ ստիպված են տասնյակ մետր ձգվող հերթերում կանգնել, որպեսզի մի փոքր ավելի մատչելի գնով հաց ձեռք բերեն։ Ըստ իշխանության քննադատների լիրայի անկման պատճառներից մեկն այդ թվում երկրի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի միջամտությունն է կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականությանը։ Էրդողանը պարբերաբար կոչ է անում նվազեցնել հիմնական տոկոսադրույքը։ 2019 թվականից ի վեր Թուրքիայի նախագահն արդեն 3 անգամ փոխել է կենտրոնական բանկի նախագահին, իսկ վերջին 2 ամիսների ընթացքում 2 անգամ փոխվել է ֆինանսների նախարարը։
Ստամբուլի բողոքի ակցիային զուգահեռ մեկ այլ ակցիա է տեղի ունեցել Անկարայում, որտեղ ցույցի են դուրս եկել ուսանողները։ Վերջիններից բողոքի պատճառը Թուրքիայում բնակարանների բարձր գինն է եւ հանրակացարաններում տեղի պակասը։ Ուսանողների ցույցն արգելված է եղել իշխանությունների կողմից, ոստիկանները ցրել են հավաքը։ Ըստ տարբեր լրատվամիջոցների 30-ից 90 ուսանող ձերբակալվել է։ Բացի այդ, Թուրքիայի մայրաքաղաքի Արվարձաններում անցակետեր են տեղադրվել թույլ չտալով այլ քաղաքներից եկող ուսանողական ավտոբուսներին մտնել Անկարա։ Իրավապահների հետ բախումներ են տեղի ունեցել։ Մի շարք թուրքական լրատվամիջոցներ հաղորդում են վիրավորների մասին։ Սուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Թեման շուրջ Սակուարյանը զրուցել այսօր թուրքագետ Տիրան Լոկմագյոզյան հետ, դիտենք հատվածներ զրույցից։ Գիտեք, այս առավոտ թուրքական լիրան նոր հագարեկորդն սահմանեց եւ հադեց 14.5 դոլարի դիմաց 14.5-ի սահմանը, դեպի ուր գերտա Թուրքիան եւ այս անգումի պատճառները ինչ են։ Գիտեք, կան մարդիկ, ֆինանսիստներ, որ նախադեսել են այս ամենը եւ նախադեսում են ավելի վատը։ Եվ ոչ միայն այսօր, այլ կարծեմ ամսի 22-ին էր, որ մի մեծ պանիկ կատարվեց Թուրքիայում, մի օրում 2 լիրա բարձրացավ, արժեք կորցրեց լիրան, թուրքական լիրան, այդ օրը եւ մի քանի ժամում կատարվեց այդ ամեն ինչը, այսինքն ռոպե առ ռոպե բարձրանում էր եւ մարդիկ ուժեցին բանկերը փող չէին տալիս, չէին մանրում եւ այլն, անգամ մարքեթներում աբրանքները սկսան չվաճառել, մարդը մի շիշ ձետ էին տալիս եւ այլն, կամ մի կիլո ալյուրեն տալիս, ավել չէին վաճառում, այսինքն այնպիսի մի բան եղավ, որ ոչ մեկը չգիտեր, թե վաղը ինչ կլինի եւ սա ինչքան կշարունակվի, բայց օրվա վերջում արդեն կարողացան կանգնեցնել այդ գնացքը եւ մի քիչ մի քանի օր կանգնեց, սակայն այժմ ոչ այնպես մի անգամից թրիչկային, այլ կամաց էլի բարձանում է։ Օրինակ ես այս առավոտ եկա վերադարձա այնտեղից եւ երեք դեր եվրոն օրինակ այն ռեկորդային, որ այդ օրը սահմանեց, ռեկորդային այդ նիշը անցել էր արդեն, վաղուց անցել էր եւ դոլարն էլ անցել էին այդ ռեկորդային նիշերը։ Հիմա նորից գնում է վերև, նորից բարձրանում են։ Դա իհարկե մի քանի պատճառներ ունի։ Ես կարծում եմ, որ այդ միանգամից բարձրանալը դա ավելի շատ հարված է, հարվածային խնդիր է եւ դա գալիս է, ինձ թվում է դրսից է գալիս։ Օրինակ Ամերիկան, որ Թուրքիան ուզում է ինչ-որ բաներում զսպի, իր դիրապետության տակ վերցնի Էրդողանին, իրեն ցույց է տալիս 1-1, որ ես քեզ շատ բան կարող եմ անեմ, այո, ես այստեղ եմ եւ շատ բան կարող եմ անեմ, որովհետեւ տնտեսությունը ինչի՞ պիտի միանգամից այդպես բանը թրիչկային անգում ունենա։ Իհարկե կա նաև մի ուրիշ բան, անգամ չգիտես, արդյոք իրար հետ են աշխատում իրենք, այսինքն դրսի ուժերի հետ Էրդողանը, Էրդողանը 1-1 ինչ որ ելույթներ է ունենում։ Ամեն անգամ, մինչ այդ վերջի ամսվա մեջ շատ կատարվեց այդպիսի բաներ, ամեն անգամ որ Էրդողանը ելույթ էր ունենում եւ ինչ որ բաներ էր արտահայտում, հատկապես տնտեսության հետ կապված, տնտեսությունը անգում էր ապրում Թուրքիայում եւ բանը լիրան անգում էր ապրում։ Արդեն ժողովուրդը սովորել էր, խնդրում էին, որ Էրդողանը էլ չխոսի, որովհետև ամեն անգամ որ խոսում է, ինչ որ բան կատարվում է երկրում։ Դնդեսական վիճակը իհարկե լավ չէ, ընդհանրապես, բայց սա նորություն չէ, արդեն կարելի է ասել, որ մի 10 տարի է Թուրքիայում դնդեսական վիճակը վատ է եւ վատանում է, իհարկե գնալով ավելի շատ է, այսօր ահագնացող վիճակի է հասած, չափսերի է հասած, այն ժամանակ էլ 10 տարի էլ առաջ էլ ես շատ բաներ նկատում եմ, որովհետեւ նաեւ ես շուտ-շուտ գնում գալիս եմ, գոնե դարին մեկ գնում գալիս եմ, ավելի ցայտուն երբով եմ տեսնում այդ ամեն ինչը, քան այնտեղ ապրողները։ Սա ինչ-որ դեղ գտանի համաժողովրդային ըմպոստություն, իշխանություններուն թեմ, կամ ժողովուրդը փողոցիչն է մեծ թիվերով և ցույցեր և այլն
կա այդ վիճակը։ Ես մի բառով ասեմ, ոչ, ես վստահ եմ, որ չի տանի, որովհետև Էրդոանը արդեն այս տարիների ընթացքում այնպես հաստատեց իր իշխանությունը, այնպես բինդ նստեց, տեսեք, ամբողջ աշխարհն էլ այդքան էլ շատ չի խոսում իմ չայլոց, հա, մեկ-մեկ խոսում են, որ այնպիսի մարդիկ են նստած այսօր բերդերում ու, այսինքն, մի շաբաթ, մի ամիս չէ, տարիներ արդեն։ Իմ չայլոց առանց մեղադրանքի նստած են, նիքը մարդիկ կան, շատ ճանաչված մարդիկ են չայլոց։ Այսինքն, ուզեք, առաջնորդ չունի ընդդիմությունը, այո, իհարկե, առաջնորդ չունի, եւ բացի այդ բոլոր հիմնական խոսողները, որ նստած են, մնացածը ընդհանրապես վախենում են, որ խոսեն։ Ինչ առաջսիկ արդակին ճնշում գրնալալ այս դնդեսական մեծ դակնաբը, արդյոք այդ արդակին ուժերը ինչ որ ընդդիմադիր կերբար եւ այլն ունին մտածած, գա ծրակիր, թե բարձավես ճնշել հանուն ինչ որ զիջումներու։ Այո, հենց դա է, դեսեք, այնուամենայնիվ Էրդոանը իրենց մարդն է, իրենց գործը արեց մինչև այսօր եւ մի այսօր է իրենց գործը անում։ Էրդոանը միայն թե այն չար երեխան է, որ նաեւ չարություններ է անում, իրենց դուր չի գալիս այդ ամեն ինչի իհարկե։ Ինչ որ մի մասը տանում են, ընդունում են, աչք են փակում, սակայն չեն ուզում իհարկե իրենց դուր չի գալիս, որ շատ անկախ քաղաքականություն անի Էրդոանը, մեկ-մեկ իհարկե ականջը քաշում են, սա էլ ինձ թվում է, որ Էրդոանի ականջը քաշելու խնդիր է, թե չէ, եթե իրենք ցանկանան, Էրդոանին երևի մի շապատում էլ կտապալեն, այդ իրենց գործը կանեն։ Մեծ Բրիտանիայում արձանագրվել է կորոնավիրուսի օմիկրոն շտամից մահվան առաջին դեպքը։ Օմիկրոնով վարակված 10 բրիտանացի հոսպիտալացվել է, կորոնավիրուսի այս շտամը Բրիտանիայում տարածվում է շատ մեծ արագությամբ։ Վիրուսի տարածումը զսպելու համար Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը հորդորել է մինչև դեկտեմբերի վերջ երրորդ դեղաչափով պատվաստվել չափազանց բոլոր բնակիչներին։ Այսօրվանից բրիտանացիները հնարավորության սահմաններում կաշխատեն տնից, հանրային վայրերում բոլորը պարտավոր են դիմակ կրել։ Ավելի վաղ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել էր, որ կորոնավիրուսի օմիկրոն շտամը շատ ավելի արագ է տարածվում, քան դելտան։ Օմիկրոն շտամով վարակման դեպքեր են գրանցվել արդեն աշխարհի 63 երկրներում։ Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 66 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 1.8%-ը։ Գրանցվել է 18 մահվան դեպք, որից 1 այլ հիվանդության պատճառով, եւ այսօրվա դրությամբ հաստատի հիվանդ համարվում է 7416 մարդ։ Սպուտնիկ կենտրոնում Մոսկվա, Մինսկ, Բիշկեկ, Երևան, Նուրսուլթան տեսակապի ձևաչափով տեղի ունեցել Եվրասիական տնտեսական հանձնաժողովի Մաքսային համագործակցության հարցերի նախարար Մաքսատ Մամիտկանովիչ պազրույցը։ Վերջինս անդրադարձել է Միության 2022 թվականի նախագծերին, մասնավորապես ՅԱՏՄ տարածքում նավիգացիոն կապարակնիկների, ինչպես նաև էլեկտրոնային առևտրի վերահսկման համակարգերի ներդրման խնդիրներին։ 2021 թվականի հուլիսի 1-ից է գործարկվել ինտերնետ առևտրի պիլոտային ծրագիրը։ Այդ համակարգի կարևոր գործիքներից մեկը ՅԱՏՄ անդամ պետություններում օպերատորական բազան պետք է լինի։ Հենց այդ օպերատորները պետք է ինտերնետ առևտրի համար անհրաժեշտ պայմաններ ստեղծեն, ու այսպիսով ապահովեն առևտրի այս նոր տեսակի զարգացումը։ Միջազգային հանրությունը այս ուղղության վրա հիմա մեծ ուշադրություն է սևեռել։ Ինտերնետ առևտուրը համավարակի շրջանում հսկայական առաջընթաց է գրանցել։ Այստեղ կարևորն այն է, որ մենք կարողանանք ապահովել ապրանքների օրինական ներմուծումը ՅԱՏՄ տարածքի ներսում և անխոչնդոտ փոխանցումը սպառողին, որը այս ճանապարհին չպետք է ընթարվի վերահսկողական գործառույթների հետ։ Այս գործընթացի անխափանությունը պետք է ապահովի հենց ինտերնետ օպերատորը, իրականացնելով փաստաթղթային բոլոր աշխատանքները։ Այս նախագիծն արդեն աշխատում է։ 2022 թվականին մենք այն մանրամասն կվերլուծենք, անարդությունները կվերացնենք, որպեսզի կարողանանք այն արդյունավետորեն առաջ մղել, իսկ քաղաքացիները կարողանան օգտվել ժամանակակից ու մատչելի այս ծառայությունից։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է հանքարդյունահանման Հապորինի դեպք, մանրամասները Պեկի տեսանյութում։
Օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում կատարված աշխատանքների արդյունքում բացահայտվել է առանց պետական գրանցման հանքարդյունահանման ապօրինի դեպք։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազման դեպարտամենտից ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչություն տեղեկություններ էին ստացվել այն մասին, որ Արմավիրի մարզի արտամետ համայնքի վարչական տարածքում գտնվող ընկերությանը պատկանող գյուղատնտեսական նշանակության հողատարածքից իրականացվում է ապօրինի արդյունահանում։ Ստացված տեղեկությունների հիման վրա պետական Մուտների կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային թիվ 5 բաժնի կողմից ձեռնարկվել են համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց արդյունքում ձեռք են բերվել փաստական տվյալներ և հանգամանքներ առ այն, որ նշված տարածքում իրականացվել է ավազակոպճային խառնուրդի ապօրինի հանքարդյունահանում ֆիզիկական անձի կողմից։ Վերջինս այն կազմակերպել է տարբեր տնտեսվարող սուբյեկտներից վարձակալած տրանսպորտային միջոցներով և հիմնականում երեկոյան ժամերին, հնարավոր խոչընդոտներից խուսափելու նպատակով։ Օգտակար հանածոյի արդյունահանման գործունեությունը իրականացվել է մոտ 8 հեկտար գյուղատնտեսական նշանակության այս հողատարածքում, որը պատկանում է Արմավիր մարզի արտամետ համայնքի տարածքում գտնվող ընկերությանը։ Հանքի շահագործումը կատարվել է առանց ընդերքի օգտագործման իրավունքի և առանց հարկային մարմիններում հաշվառում ունենալու, որը կազմակերպվել է Արմավիր մարզի Սարդարապետ գյուղի բնակիչ ՎԳ-ի կողմից։ Հանքարդյունահանման ծավալները պարզելու նպատակով Հայաստանի Հանրապետության բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի կողմից կատարված համապատասխան չափագրման արդյունքում պարզվել է, որ վերոնշյալ տեղամասից տեղահանվել է շուրջ 63,000 խորանարդ մետր լեռնային զանգված, որի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 159 միլիոն դրամ։ Ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու փաստի արդիվ կազմվել է արձանագրություն, հարուցվել է վարչական վարույթ։ Կազմված արձանագրությունը և կիսնյութերն ուղարկվել են պետական եկամուտների կոմիտեի իրավաբանական վարչություն։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին և տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերս մնալ առանց թույլտվության կամ առանց լիցենզիայի ընդերքը բնական պաշարները օգտագործելուց։ Հակառակ դեպքում այդ անձի կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Դեպքի արդիվ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախապատրաստված նյութերի հիմքով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 188-րդ հատվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Մայրաքաղաքի ավտոբուսների մի շարք երթուղիների վարորդներ այսօր առավոտյան աշխատանքի դուրս չեն եկել։ Նրանք հավաքվել են Ջրվեժի ավտոկայանում պահանջելով աշխատավարձի բարձրացում և պայմանների բարելավում։ Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչ հետ հանդիպումից հետո վարորդները դադարեցրել են գործադուլը, վերադարձել են աշխատանքի։ Հանդիպումից հետո Երևանի քաղաքապետարանը հայտարարություն է տարածել, որում հայտնում է, որ վարորդների աշխատանքային պայմանների շարունակական բարելավման խնդիրը քաղաքապետարանի օրակարգում է, քաղաքային իշխանությունը արդեն գործում քայլ է արել և շարունակելու է անել այդ ուղղությամբ։ Քաղաքապետարանը նաև տեղեկացրել է, որ Երևանի ավտոբուս ՊԱԿ բաժնետիրական ընկերության տնօրեն Էլբակ Թարփոշյանը աշխատանքից ազատման դիմում է ներկայացրել։ Ամեն ինչ վերանորոգման և կահավորման համար մեկ վայրում, այս մասին մեր վերջին տեսանյութն է։ Նոր հասցեում յուրահատուկ ձևաչափով Շիրակի մարզի հաճախորդներին է ներկայանում Դոմուս խանութների ցանցը։ Դոմուսը Գյումրիում գործում է շուրջ 2 տարի և հասցրել է արժանանալ հաճախորդների վստահությանը գնումներ կատարելու հարմարավետությամբ, լայն տեսականիով և գնային ճկուն քաղաքականությամբ։ Այժմ Դոմուսը նոր հասցեում առավել հարմար պայմանների առաջարկում։ Տեղափոխվել ենք ավելի մեծ խանութ, ավելի լավ պայմաններով, ավելի գեղեցիկ ու ավելի ընդարձակ դասավորությամբ, լայն տեսականիով ամենակարևորը, որով արդեն կարող ենք մեր բոլոր հաճախորդների պահանջմունքները բավարարել, նույնիսկ ամենաբզախ խնդիրներին։ Հարմարավետ է ամեն ինչով, գեղեցիկ է, ամեն ինչ կա, կաֆեներ կան, լավ մեծաղներ կան, լավ աննաներ կան։ Դոմուսն առաջարկում է ամեն ինչ վերանորոգման և կահավորման համար մեկ վայրում, սրանով իսկ հնարավորություն է տալիս հաճախորդներին խնայել ժամանակն ու միջոցները։ Վերանորոգումը այս նոր ձևաչափով, որը կոչվում է DIY, Do It Yourself, նոր ձևաչափով ընդգրկում է ցանկացած մանրուկ, որը օգտագործվում է վերանորոգման մեջ, և շինանյութի տեսականին մանրուկներով սկսած և վերջացրած ամենախոշոր ապրանքներով, և միավորվում է իր հետ նաև կահույքը։ Կարևորում ենք երկրի տնտեսության զարգացման գործում մեր ներդրումը և հատկապես մարզերում,
թե տնտեսական ակտիվության զարգացումը, թե աշխատատեղերի ստեղծումը։ Նման ձևաչափի խանութներ բացվելուց մենք ապահովում ենք բավականին շատ նոր աշխատատեղեր, օրինակ այս խանութում արդեն 2 տասնյակին մոտ է աշխատատեղերը։ Դոմուս խանութների ցանցում անհատական մոտեցում է ցուցաբերվում ամեն հաճախորդի, ստեղծված են համարժեք բարձր որակ, սպասարկում եւ լայն տեսական ու հասանելիություն, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մարզերի խանութ սրահներում։ Դոմուսն առաջարկում է մատչելի գին աշխարհահռչակ բրենդների ապրանքատեսակների համար, իսկ լայն տեսականին առաջարկվում է ապարիկի եւ զեղչային ճկուն քաղաքականությամբ։ Ամանորին ընդառաջ մեր ակցիաները այս պահին ավելի շատ են, քան սովորաբար լինում են։ Այս պահին ունենք լավ առաջարկներ խոհանոցային կահույքի եւ տեխնիկայի համար։ Ամբողջ տեսականու համար գործում է 25% զեղչ։ Ամբողջ կահույքի տեսականին եւս զեղչվում է 25%-ով։ Ակցիաները մեզ մոտ կրում են շարունակական բնույթ։ Դոմուս խանութների ցանցում զեղչեր են գործում նաեւ ջերուցման համակարգերի ձեռքբերման համար։ Ստեղծել գեղեցիկ բնակարաններ հարմար բյուջեով, Դոմուս խանութների ցանցի աշխատանքային այս սկզբունքը դարձել է հաճախորդների վստահության եւ շուկայում առաջատար դիրք ունենալու երաշխիքը։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Հորիզոնում այսքանը, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։